Հադրութի շրջանի հիվանդանոցը պատերազմի տարիներին, ահա այն սարերից գրատկայանքից գնդակոծվել էր, դարձել կիսախարխուլ։ Շրջանի մոտ 12000 բնակիչների համար բուժսպասարկման արժանավայել պայմաններ ստեղծելը երկար ժամանակ հրատապ խնդիր էր։ Հայաստան համահայկական հիմնադրամի Ամերիկայի արևմտյան ափի տեղական մարմնի նվիրատվությամբ 2007 թվականի հուլիսին սկսվեց շենքը վերակառուցելու գործը։ Հիվանդանոցի վերակենդանացումը, բուժումը եւ ապակինումը արժե 224 միլիոն դրամ։ 27 տարի առաջ կառուցված շենքը մինչեւ այժմ երբևէ հիմնովին չէր նորոգվել։ Ինչպես շինարարներն են ասում, հին հիվանդանոցից թողել են միայն մեր պատերը, մնացած ամեն ինչը նոր է կառուցվում։ Եռահարկ շինության առաջին հարկը ամբողջությամբ զբաղեցնելու է ինֆեկցիոն բաժանմունքը, այստեղ դրա կարիքը շատ է զգացվում։ Երկրորդ հարկը ադմինիստրատիվ նշանակություն ունենա, երրորդ հարկում կլինեն դիահատարանը, թերապևտիկ, գինեկոլոգիական և մանկական բաժինները։ Վերանորոգվել է տանիքը, շենքի տանիքը, որը շատ անբարվոք վիճակում էր, վերանորոգվել են հատակները, առաստաղը, տեղադրվել են նոր պատուհաններ, ժամանակակից նոր պատուհաններ, դռներ, բոլոր հիվանդասենյակներում կառուցվել են նոր սանհանգույցներ, տեղադրվել են նոր խողովակաշար և ջրի նոր համակարգ է ստեղծվել։ Հիմնական դրությամբ կատարվում են ջեռուսման համակարգի իրականացման աշխատանքներ։ Հիվանդանոցում կլինի 40 մահճակալ, բժիշկների ասելով դա լիովին բավարար է։ 40 մահճակալի մոտ 80%-ը կարող է զբաղված լինել։ Հիմնադրամը նաև շտապօգնության 4 ավտոմեքենա է նվիրել հիվանդանոցին։ Համահայկական հանգանակությունների շնորհիվ հիվանդանոցը կունենա նաև բոլորովին նոր գույք։ Բայց ահա բուժ սարքավորումների խնդիրը շատ բարդ է, այստեղ ամենաթարմ սարքավորումը 25-30 տարվա է, եթե չհաշվենք, որ հոֆը ապահովել է վիրահատարանի հիմնական սարքավորումները։ Մեր ներկայիս բուժսարքավորումները 75 թվականի, 76 թվականի արտադրության են, այսինքն խորհրդային տարիներից մնացած ժառանգություն են։ Մեծ պրոբլեմ ունենք ռենտգեն ապարատի, հինը ներկայինս 76 թվականի արտադրության է։ Վիրաբուժական բաժանմունքում 4 ախտահանիշների, թաց ախտահանիշների, լաբորատոր բաժանմունքում սարքավորումների կարիք կա։ Շինարարության ընթացքում հիվանդներին տեղավորել են մի փոքրիկ մասնաշենքում։ Այս պահին այստեղ 7 մարդ է բուժվում։ Հադրութիները և ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի բնակիչները հայտնի են իրենց երկարակեցությամբ։ Վերջին տարիների դժվարությունները իհարկե մի փոքր կրճատել են կյանքի միջին տևողությունը, բայց այստեղ հավատում են, որ վերակենդանացող հիվանդանոցը կդառնա առողջ կյանքի նոր խորհրդանիշ։